հիմա կունենա։ Շատ կարևոր ուղղություն է, որ 2022 թվականի ընթացքում ֆիզիկական անձանց հիպոթեքային վարկի տոկոսների գծով վերադարձվել է 36.5 միլիարդ դրամ եկամտային հարկ, որը 2018 թվականի ցուցանիշը գերազանցում է 31.8 միլիարդ դրամով կամ 680%-ով։ Արգելի գործընկերներ, այստեղ մի շատ կարևոր նրբություն կա, որը մենք պետք է հաշվի առնենք։ Հիմա մենք ամեն ամիս նաև եկամտային հարկից վերադարձներ ենք իրականացնում քաղաքացիներին։ Հիպոթեքային վարկի գծով, նաև այլ մի քանի ծախսերի գծով այս գումարները մենք չենք հաշվառում որպես պետական բյուջեի եկամուտ։ Այսինքն, երբ որ ես ներկայացնում եմ եկամուտները, այս թիվը հանած, այդ թիվը վերադարձնում ենք տակը ինչ մնում է, դա ենք համարում մենք պետական բյուջեի եկամուտ։ Այսինքն, այն բոլոր ցուցանիշները, որ ես ասացի, բոլոր վերադարձները հանած, որոնք մնացել են կառավարության ձեռքի տակ ծախսեր իրականացնելու համար։ Ուրեմն, հիպոթեքային վարկի գծով շահառուների թիվը 2022 թվականին կազմել է 29.197 անձ, որը 2018 թվականի ցուցանիշը գերազանցել է 25.176 անձով կամ 626%-ով։ Սա նշանակում է, որ 2018 թվականից հետո մոտ 25.176 ընտանիք նոր բնակարան այդ ձեռք բերել նորակառույց շենքում։ Այս ցուցանիշները ինչու մենք, այսպես ասած, մի տարվա կտրվածքով չենք նայում, որովհետև գիտեք, որ բնակարանի ձեռքբերման այս գործընթացը ինքը երկար տարիների process է, կապված հիպոթեքային վարկի ժամկետներից, բայց մենք այս դինամիկան կարծում եմ շատ բանի մասին է ասում, եւ պիտի արձանագրեմ նաեւ, որ նորից արձանագրեմ, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում շինարարության ամենատարբեր փուլերում է գտնվում 55000 բնակարան։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում 55000 բնակարան, մեկը նախագծման փուլում է, մյուսը կառուցման փուլում է, մյուսը արդեն վերջին հարդարման աշխատանքներն են իրականացվում սեփականատերերին հասնելու համար, եւ սա կարծում եմ եւ սոցիալական, եւ տնտեսական, եւ նույնիսկ քաղաքական շատ կարեւոր ցուցանիշ է, որովհետեւ կառավարության զեկույցի քննարկման ժամանակ առիթ ունեցել եմ ասելու, սա նշանակում է, որ մարդիկ հավատով, լավատեսություն ունեն Հայաստանի ապագայի նկատմամբ։ Այլապես, այսքան միլիարդների ներդրում բնակարանաշինության ոլորտում որևէ այլ մեկնաբանություն չունի։